Star News-ն այսօր անդրադառնում է Հայաստանի հավաքականի նախկին ավակ, Իտալիայի գավաթագիր և սուպերգավաթագիր Միլանի Ինտերի կիսապաշտպան Հենրիկ Մխիթարյանին և նրա գեղեցիկ ընտանիքին, որտեղ էլ վերջերս համալրում սիրված ֆուտբոլիստի հայրը, ամեն բան Մխիթարյանը ևս ֆուտբոլիստ էր։ Նա այն առաջին ֆուտբոլիստներից է եղել, որ դեռևս խորհրդային միության տարիներին կարողացավ հաստատվել Եվրոպայում, ֆրանսիական Վալանս ֆուտբոլային ակումբում։ Ֆրանսիայում ապրելու տարիներին նա նաև հանդես էր գալիս Հայաստանի Հանրապետության նորաստեղծ ազգային հավաքականում։ Ցավոք Հայաստանի ազգային հավաքականի կազմում Համլետ Մխիթարյանը հասցրեց խաղալ երկու հանդիպումներում։ Նա մահացել է 33 տարեկանում, թողնելով կնոջն ու երկու երեխաներին։ Ընտանիքը վերադառնում է Հայաստան, իսկ Հենրիխը շարունակում է հոր կիսատ մնացած ճանապարհը։ Հերիկ Մխիթարյանը դարձավ Հայաստանի հավաքականի պարծանքն ու գրավեց ֆուտբոլասերների սրտերը։ Ֆուտբոլիստը այս ընթացքում շատ է քննարկվել։ Հարությանը հետաքրքիր էր նաև նրա անձնական կյանքը, ինչն էլ նա խնամքով թաքցնում էր, մինչև ամուսնությունը։ 2019 թվականին Հենրիկն իր Instagram-յան էջում հրապարակեց կնոջ հետ առաջին լուսանկարն ու հայտնեց, որ ամուսնացել է։ Ֆուտբոլիստի սիրելին գործարար Միքայել Վարդանյանի դուստրն է, Բեթի Վարդանյանը։ Զույգի հարսանիքը տեղի է ունեցել Վենետիկում, Սուրբ Ղազար կղզում։ Արդեն 2020 թվականի մարտի 4-ին լույս աշխարհ եկավ նրանց առաջնեկը։ Այդ մասին Մխիթարյանը հայտնեց իր Instagram-յան էջում։ Ինչ եք կարծում, նա ապագա ֆուտբոլիստ կլինի, թե ոչ։ Ամեն ինչ շատ լավ է, մենք երջանիկ ծնողներ ենք։ Նա Համլետ Մխիթարյանն է, լուսանկարին կից նշել էր ֆուտբոլիստը։ Այս տարիների ընթացքում էլ Մխիթարյանը որդու հետ մի քանի հրապարակում է արել, սակայն այնպես, որ չի երևա նրա դեմքը։ Իսկ հա այսօր Star News-ը ուրախ է տեղեկացնել, որ ծնվել է Հենրիկ Մխիթարյանի երկրորդ երեխան, իսկ այդ մասին հայտնում է Ինտերի կայքը։ Իր կյանքի հիշարժան տարեթվերից Մխիթարյանն առանձնացրել է 2020 և 2023 թվականները, նշելով, որ հենց այդ տարիներին են ծնվել իր երեխաները, նշված էր կայքում։ Լուրը հաստատվելուց հետո այսօր GTM-ը զրուցել է Հենրիկ Մխիթարյանի մայրիկի Մարինա Քաշչյանի հետ, ով հաստատել է լուրը, նշելով հետևյալը. «Աղջիկ է, մամայիս, Հենրիկի տատիկի անունն է գրում, Լիլիա, արդեն 3 ամսական է»։ Նա նաև տեղեկացրել է, որ երեխան լույս աշխարհ է եկել Միլանում։ «Դե իսկ մենք շնորհավորում ենք զույգին երկրորդ երեխայի ծնվելու կապակցությամբ և առաջարկում ենք դիտել նաև մի քանի այլ լուսանկար, որոնք այս ընթացքում նրանք հրապարակել են իրենց Instagram-յան էջերում»։ Հավելենք նաև, որ Հայաստանի հավաքականի նախկին ավակը այս օրերին ևս շատ ակտիվ է իր սոցիալական էջերում։ Նա օրեր առաջ կոչ էր արել քայլեր ձեռնարկել մարդկության դեմ ուղված այս հանցագործությունները դադարեցնելու համար։ Միջազգային առաջնորդները պետք է ոտքի կանգնեն, օգտագործելու բոլոր հնարավոր քաղաքական գործիքները տարածաշրջանում ռազմական գործողություններին վերջ դնելու համար։ Այս մասին իր X-ի միկրոբլոգում գրել էր Հայաստանի հավաքականի նախկին ավակ Միլանի Ինտերի կիսապաշտպան Հենրիկ Մխիթարյանը։ Այս սարսափի ֆոնին մեզ անհրաժեշտ է Լաչինի միջանցքով անհապաղ մոբիլիզացնել հումանիտար օգնությունը և միջազգային դիտորդական առաքելությունների տեղակայել մարդկության դեմ ուղղված այս հանցագործությունները դադարեցնելու համար», գրել էր Հենրիկ Մխիթարյանը։ Մխիթարյանը հիշեցրել էր, որ 10 ամիս տևած շրջափակումից հետո սեպտեմբերի 19-ին ադրբեջանական զինուժը սկսեց գնդակոծել Լեռնային Ղարաբաղը։ Այս ամենը նրան հիշեցրել են պատմության ամենամութ էջերը։ «Մենք չենք կարող հետ բերել անցյալի վայրագությունների զոհերին, բայց մենք դեռ ժամանակ ունենք կանխելու ցեղասպանությունը Լեռնային Ղարաբաղում», գրել էր նա։ Վերջում հավելելով, որ երեխաներն իրավունք ունեն խաղաղ ապրելու իրենց հայրենիքում։ Star News-ը այլ լուսանկարներ ներկայացնում է առանց մեկնաբանության։